Հանրային լսումներն ըստ էության պետք է կամուրջ լինեն քաղաքացիների եւ պետության միջև, հնարավորություն տալով երկխոսել կարևոր որոշումներ ընդունելուց առաջ, սակայն քաղաքացիները տարբեր պատճառներով ակտիվ չեն այս գործընթացում։ Մեկ պատուհանն այսօր պատմելու է հանրային լսումների կազմակերպման եւ դրանց նշանակության մասին։ Պղնձաձուլարանի կազմանը մենք խստիվ դեմ ենք։ Ներկայացվեցին դիտողություններ, առաջարկություններ։ Բոլոր այդ փաստերը պետք է հաշվի առնվեն։ Ուռը հանրային լսումը տեղի ունեցավ վերջ։ Դուրս եկավ ամբողջովին ֆարս։ Տվել է բացասական կարծիք։ Հանրային լսումներին շատ մարդ չի հաճախում։ Եվ այստեղ օրենքը այո պետք է փոխվի։ Հանրային լսումները հանրային քննարկման տեսակ են, որոնց կազմակերպումը նախատեսված է օրենքով։ Նպատակը շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատումն է։ Բացի փորձաքննություններից, որոնք իրականացնում են պատասխանատու մարմինները, ներկայացվում են նաև հավելյալ փաստեր։ Դրանք պետք է քննարկվեն քաղաքացիների հետ, նրանց դիտարկումներն ու առարկությունները հաշվի առնելու նպատակով։ Հանրային լսումները կարևոր են նրանով, որպեսզի համայնքի բնակչությունը տեղյակ լինի, թե ինչ է իրականացվելու, ինչ ազդեցությունների նրանք կարող են ենթարկվել եւ արդյոք որքան են պատրաստ կամ որքանով են համաձայն կրել այդ ազդեցությունները։ Եվ հանրային լսումների կազմակերպման համար պատասխանատուն հանդիսանում է համայնքը, Երևանի դեպքում Երևանի քաղաքապետարանը։ Ռազմավարական գնահատման եւ փորձաքննության ենթակա են սոցիալ-տնտեսական, էներգետիկայի, քաղաքաշինության, տրանսպորտի, կապի, գյուղատնտեսության, ընդերքօգտագործման, արդյունաբերական ճյուղերի, առողջապահության, բնապահպանության, ռեկրեացիայի, սպասարկման, անտառատնտեսության, թափոնների օգտագործման, ջրային տնտեսության բնագավառներին վերաբերող հիմնադրութային փաստաթղթերը։ Հանրային ծանուցում եւ քննարկումներ իրականացվում են շրջակա միջավայրի վրա ազդեցության նախնական եւ հիմնական գնահատումների ընթացքում, փորձաքննության նախնական եւ հիմնական փուլերում։ Շրջակա միջավայրի վրա ազդեցության մասին օրենքի համաձայն առաջին եւ երրորդ լսումները կազմակերպվում է համայնքը նախատեսող գործունեության կազմակերպիչի հետ։ Առաջին լսումը նախնական ներկայացում է ընդհանուր նկարագիրը, տեղը, վայրը, ինչ գործունեություն է ծավալում, վերոնշված գործունեության վերաբերյալ համառոտ նկարագրություն։ Նախ ձեռնարկողը գործունեության դիմում է մեզ եւ ներկայացնում է համապատասխան ելակետային փաստաթղթեր, ինչ է պատրաստում անել, որտեղ է պատրաստում, տարածքի վերաբերյալ որոշ։ Օրինակ ենթե որ շենք է կառուցվելու, ենթադրենք կառուցապատողը դիմում է համայնքին։ Այո, դե ենթադրվում է, որ այդ կառուցապատողը պետք է ունենա նախագծման թույլտվություն, ձեռնարկողը դիմում է մեզ, քաղաքապետարան եւ խնդրում է հանրային լսում կազմակերպել, որից հետո քաղաքապետարանը տեղադրում է առնվազն 7 օր առաջ, բայց սովորաբար մենք ավելի երկար ժամկետ առաջ ենք տեղադրում, 10-15 օր առաջ ենք տեղադրում հայտարարություն մեր Երևանի քաղաքապետարանի կայքում, որտեղ նշված է վայրը եւ ժամը, որտեղ է տեղի ունենալու այդ հանրային լսումները։ Ինչպես նաեւ իրազեկում ենք համապատասխան վարչական շրջանին այդպիսի հանրային լսումների կազմակերպման մասին եւ վարչական շրջանը նաեւ պատասխանատու է, որպեսզի տեղեկացնի բնակիչներին կամ հարակից չգիտեմ տնտեսվարող սուբյեկտներին, ովքեր որ շահագրգիռ են այդ տվյալ գործունեությանը, որ եթե ցանկություն ունեն մասնակցեն տվյալ հանրային լսմանը։ Երկրորդ լսումը տեղի ունենում մեր կողմից, փորձագիտական կենտրոնի ներկայացուցիչի կողմից կազմակերպված համայնքում, որի հիման վրա ներկայացվում է վերոնշված գործունեության վերաբերյալ հնարավոր ազդեցությունը շրջակա միջավայրի վրա։ Լսում ենք հանրության կարծիքը, հանրային քննարկման ընթացքում տեղ գտած դիտողությունները եւ առաջարկությունները տեղ են գտնում տեխնիկական առաջադրանքի եւ եզրակացության պահանջների մեջ։ Պարզվում է փորձաքննության ընթացքում, որ քաղաքացու ասածը հիմնավոր է, որ տվյալ փորձաքննության ընթացքում դեռևս չէր պարզվել որը նշված խնդիրը, տվյալ դեպքում անպայման հաշվի առնեն փորձագիտական առաջադրանքի, եզրակացության եւ այլ որոշումներ ընդունելու դեպքում։ Օրինակ հանրային լսումներ պետք է կազմակերպվեն, երբ նոր շենք է կառուցվում։ Հանրային մեծ արձագանք ստացավ ֆիզիկայի գիտավանում նոր բարձրահարկ շենքի կառուցումը։ Թաղամասի բնակիչները պնդում են, որ ընթացող շինարարության վերաբերյալ հանրային լսումները պատշաճ չեն կազմակերպվել։ Շինարարությունը, որ այդտեղ նախատեսվում էր, ինքը ունի մեծ նախապատմություն եւ մինչեւ հանրային լսումներ ճակերտավոր որ տեղի ունեցան,
մենք քաղաքապետարանի հետ գործընթացի մեջ էինք 500 հոգի մարդ նամակով դիմել էր քաղաքապետին եւ խնդրել թափանցիկ լինել եւ տեղեկացնել այն բոլոր գործընթացներին, որ տեղի ունենալու հնարավոր շինարարության հետ կապված։ Եվ ինչ եղավ, տեղի ունեցան հանրային լսումներ, որի մասին բնակիչները տեղեկացվեցին, այսինքն հանրային լսումը երկուշաբթի պետքա լիներ, տեղեկացվեցին Կիրակի օրը երեկոյան համատեության նախագահի ներկայացուցիչի զանգի միջոցով եւ ոչ էլ իմացան, որ խոսքը հանրային լսումների մասին է, այլ հարցը դրված էր այսպես հանդիպում է լինելու քաղաքապետարանում, որտեղ նաեւ ներկա լինելու պոտենցիալ կառուցապատողը։ Բնակիչները մի 5-6 հոգով գնացին այդ հանրային լսմանը, որը դուրս եկավ ամբողջովին ֆարս։ Հանդիպման ներկա են եղել 20-ից 25 հոգի այլ բնակիչներ, որոնք որ հրավիրված են եղել կառուցապատողի, եթե ոչ ցուցումով, ապա ուղղորդմամբ, ես վստահ եմ, բնակիչներ, որոնք որ Կոմիտասից էին, քաղաքի այլ մասերից էին, եւ նույնիսկ մարդիկ կային, որոնք որ Հայաստանում չէին բնակվում։ Եվ դիսկուսիայի մակարդակը բերեց նրան, որ բնակիչները ֆիզգարատուկի բոյկոտեցին եւ դուրս եկան, քանի որ դա անգլերեն ասում են լավ բառ set-up էր, այսինքն նախապատրաստված էր վիժեցնելու կոնստրուկտիվ քննարկումը ու բոլոր կարևոր մեխերը ներկայացնելու։ Ես համաձայն չեմ դրա հետ, որովհետև ոչ ոք տես նպատակ չունի, որպեսզի թաքուն հանրային լսումներ կամ գաղտնի հանրային լսումներ կազմակերպի եւ որպեսզի ոչ ոք չայցելի այդ հանրային։ Ես ինքս հաճախ, չգիտեմ, տարբեր սոցիալական կայքերով փորձում եմ տեղեկացնել մարդկանց, որպեսզի ներկա գտնվեն այդ հանրային լսումներին։ Սա ընդհանրապես միգուցե այդ բաց թողումն է իրենց, որ տեղյակ չեն եղել, բայց նաև հնարավոր չի բոլոր մարդկանց տեղեկացնել։ Բոլոր հաջորդիվ քննարկումների ժամանակ միշտ բերում են այն փաստը, որ նայեք ֆիզգարադոկի այդ գործը անցել է հանրային լսումներ։ Դա լինի քաղաքապետարանը, դա լինեն այլ մարդիկ, նույն կառուցապատողը, հանրային լսման ֆորմատով, այսպես ասած, ճակերտավոր այո, միակ հանդիպումներ։ Մենք դրանից հետո ունեցել ենք Ստյոպա Սաֆարյանի գլխավորությամբ հանրային խորհրդում քննարկում այս գործի վերաբերյալ, որտեղ որ մի քանի ժամ տևած հանդիպմանը ներկային եւ ավականու անդամների եւ քաղաքապետարանի տարբեր ստորաբաժանումներից մասնակիցներ եւ կառուցապատողի եւ մենք եւ այնտեղ եզրակացությունների մեջ նույնպես նշվեց, որ հանրային լսումը նորից պետք է անցկացվի, որովհետեւ փաստ է, որ անցկացվել են բնակիչների իրավունքների խախտմամբ։ Եվ եղավ կրկին։ Չէ, չեղավ։ Ֆիզիկայի գիտավանում հիմա շինարարություն է ընթանում, թեև բնակիչները շարունակում են բողոքել, իսկ մասնագետները պնդում են, որ հնարավոր է նման խնդիրներից խուսափել ժամանակին արդյունավետ հանրային լսումներ կազմակերպելու միջոցով։ Հաճախ ինչ է տեղի ունենում, երբ որ մենք գնում անգամ մասնակցում ենք հանրային լսումներին, քաղաքասարակությունը հետաքրքրված քաղաքացիները ստացվում է, որ մենք ավելի ֆորմալացնում ենք, որ հանրային լսումը տեղի ունեցավ ու վերջ, բայց թե ինչպես տեղի ունեցավ, այո, մենք որն էր մեր անհամաձայնությունը վերջն արդյունքը որն էր, այ դա չի նշվում։ Ուռը հանրային լսումը տեղի ունեցավ, վերջ, կարող են գնալ արդեն հաջորդ քայլին։ Հենց էլի շատ վառ օրինակ այդ ֆիզիկայի ինստիտուտի թաղամասի խնդիրը, երբ որ քաղաքացիները էլի տեղյակ չեն եղել, երբ որ նրանց սեփականությունը հանդիսացող տարածքը տարվել է, հետո շինարարական process է սկսվել ու հիմա այդ մարդիկ չեն ուզում, իրանք դեմ են, ընդ որում շատ ես հանդիպել եմ նաև տարբեր, ասենք, քննարկումների ժամանակ տենց չինովնիկների հետ, նաև երբ որ ասում են դե հո հանրության քմահաճույքով չէ, բայց իրականում նաև քմահաճույքով է, որովհետև եթե մարդը չի ուզում փոխել իր միջավայրը, ուղղակի չի ուզում, ինքը չի ուզում իր դիմացի, պատուհանի դիմացի ծառը կտրվի, օրինակ։ Պետք է հնարավորինս փորձեն հիմնավորված պատճառաբանություններ ներկայացնել իրենց այս կամ այն գործունեությանը դեմ լինելու համար
ու ոչ թե դրանք չկրեն այնպիսի բնույթ, որ պարզապես դեմ են, որովհետև իրենց կարծիքով սուբյեկտիվ չլինի նման մոտեցումը։ Անկեղծ ասած, ես դեռ չեմ տեսել, գուցե ես չեմ ուղղակի տեսել այնպիսի փաթեթ, որին կցված լինեն հանրության բոլոր դիտողությունները։ Այսինքն այստեղ նաև պատճառաբանվում է այն բանով, որ դրանք հիմնավոր չեն եղել։ Այդ հիմնավորի սահմանները որոնք են, հա, ով պետք է որոշ ինչքանով են հիմնավոր, ինչքանով ոչ, եւ ի վերջո քաղաքացին մասնագետ չէ եւ նա անգամ երբ նրան հնարավորություն է տրվում 18-օրյա ժամկետում, 13-օրվա ժամկետում ներկայացնել գրավոր առաջարկություններ եւ դիտողություններ, հավատացեք, շատ համայնքապետաններ նույնիսկ իրանք չեն տիրապետում, թե ում է պետք ներկայացնել օրինակ արձանագրությունը, ինչ թե մնաց քաղաքացիները իմանան, թե որ հասցեով, ինչպես, ինչ ձևով կարելի է իրենց առաջարկությունները ներկայացնել ու հետո հետևողական լինել, որ դրանք հաշվի առնվեն կամ հաշվի կառնվեն թե ոչ, այսինքն այս շղթան, որ բերել հանգեցրել է ու տարիներ շարունակեց process-ները նրան, որ միևնույնն է մարդու կարծիքը հաշվի չի առնվում, մարդիկ ոնց որ սկսել են այլևս չկարևորել։ Պետք է նաև այդ հանրային լսումների արդյունքը ամրագրող եւ support անող օրենսդրական հենքը նաև լինի պատրաստ, այսինքն եկար եզրակացությունների։ Օրինակ, հանդիպեցիք եւ հասկացան բոլորը, որ բնակիչների հայտը իրավացի է, բայց արդյոք օրենսդրությունը թույլ կտա դա անել, որովհետեւ մեր հարգարժան քաղաքապետը լինում է դեպքեր, որ ասում է դե պուրակ է, բայց թղթով իրանն է, ինքը կուզի թուղթ կսարքի այդ ծառերից։ Դուք ինքը շատ ցավալի նաև հարց է, որովհետև մենք շատ հաճախ հանդիպում ենք տես դեպքերի, որ կանաչ գոտիներում սեփականաշնորհված տարածք ենք տեսնում, որը դեռևս 2004 թվականից է սեփականաշնորհվել։ Եվ իրավական առումով քաղաքապետարանը անզոր է դրա դեմ պայքարել։ Սա մի հատ անհասկանալի է ուղղակի, նախ չգիտեմ ինչ մարդիկ են դա սեփականաշնորհը եւ երկրորդը չգիտեմ այդ մարդը, որ ուզում է այդ կանաչ գոտին վերացնի, ինչպես է մտածում դրա մասին։ Ինչ օգուտ են հանրային լսումից, եթե բոլորը հավաքվեն, ասեն դե հա սխալ է, դե հա սխալ է, քաղաքացիները ասում են սխալ է, կառուցապատողը կգա կամ չի գա։ Հանրային լսման օպտիմիստիկ օրինակ եմ ես բերում։ Ի վերջո կառուցապատողը կաշկանդված չի լինի այդ եզրակացություններով կամ արդյունքներով, հա։ Խնդիրը կայանում է նրանում, թե որքանով է դա արդյունավետ հանրային լսումները եւ եթե շահագրգիռ անձինք մասնակցում են, ինչ ազդեցություն կարող են ունենալ տվյալ գործունեության վրա։ Կառավարության որոշմամբ օրինակ սահմանված է, որ բոլոր դիտողությունները, առաջարկությունները պետք է լսվեն, արձանագրվեն, գրավոր դիտողություններին պետք է պատասխանվի, սակայն նշվում է, որ հիմնավոր պատճառաբանությունների առկայության դեպքում տվյալ նախաձեռնող մարմնի կողմից կարող են այդ առաջարկությունները մերժվել, այսինքն որևէ պարտադիր բնույթ հանրային լսումների մասնակցության շրջանակներում, որևէ գործողություն պարտադրելու իրավունք չունեն մասնակիցները, հետևաբար այս առումով ես գտնում եմ, որ ոչ այնքան էֆեկտիվ է, այլ խնդիր է, որ նրանց բարձրաձայնած հարցերը կարող են որոշակի դեպքերում ինչ որ ուշադրության արժանանալ իրավասու մարմինների կողմից։ Ըստ էության հենց շահառու քաղաքացիների ճիշտ ծանոթությունն է հանրային լսումների կազմակերպման ամենակարևոր փուլը։ Հայաստանում ծանոթման անկատար մեխանիզմների պատճառով տուժում է լսումների եւ քննարկումների արդյունավետությունը։ Օրինակ, այս պահին հարավ-արևմտյան թաղամասում շենք է կառուցվում եւ դրա անմիջական հարևանությամբ գտնվող երկու շենքերի բնակիչներ եւ ոչ ոք տեղյակ չի եղել, որ այդտեղ շենք է կառուցվելու։ Ինչ է սա նշանակում, որ շատ մեծ բաց թողում է եղել, որովհետեւ եթե տեղի է ունենում ինչ-որ մի process, առաջին հերթին պետք է իրազեկվեն հենց այդ գործընթացի հնարավոր ազդակիրները, հա։ Եթե արդեն իսկ կառուցվում է, ենթադրվում է, որ հանրային լսումներ տեղի են ունեցել։ Որպես կանոն ինչ է լինում, հանրային լսումների մասին հայտարարություն է լինում, օրինակ ասենք համայնքապետարանի կայքում, հա, կամ վարչական շրջանի կայքում փակցվում է հայտարարությունների տախտակի վրա, ըստ այդ կարգի պետք է նաև հնարավոր հանրային վայրերում նաև փակցվի հայտարարություն, Օրինակ շենքի բակում է։ Այո, այդ շենքերի օրինակ եթե վերելակներում փակցվեր, բոլոր մուտքերում փակցվեք, հաստատ մարդիկ իրազեկվեն։
Իսկ մենք ունենք նաև միջազգային ստորագրած փաստաթղթեր, միջազգայինորեն ստանձնած պարտավորություններ, օրինակ Օրհուսի կոնվենցիայով, այնտեղ ընդհանուր կան այնպիսի դրույթներ, որոնք ենթադրում են, որ այս դեպքում, կոնկրետ այս դեպքում պետք է նաև դուռ առ դուռ թակել, ասել կամ հեռախոսահամարներին SMS-ներ ուղարկել, այսինքն լայն իրազեկումը ապահովել, որից հետո արդեն հանրությունը կգար հանրային լսումներին, կհայտներ իր կարծիքը, կհայտներ իր դիրքորոշումը, նոր միայն գործընթացը կարող էր առաջ գնալ, բայց մարդիկ գալիս են հանկարծ մարդն անում են, տեսնում են իրենց շենքի կողքը, օրինակ շինարարություն է տեղի ունենում, ու սկսում են պայքարել, ընդվզել, դժգոհել։ Շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման եւ փորձաքննության հանրային քննարկումների եւ լսումների ծանուցումն իրականացվում է զանգվածային լրատվամիջոցներով, էլեկտրոնային փոստով, հայտարարություններով։ Ծանուցումը պարունակում է տվյալներ ձեռնարկողի հիմնադրութային փաստաթղթի կամ նախատեսվող գործունեության իրականացման վայրի, շրջակա միջավայրի բաղադրիչների վրա հնարավոր ազդեցության, փաստաթղթերին ծանոթանալու վայրի, օրվա եւ ժամի, դիտողություններ եւ առաջարկություններ ներկայացնելու ժամկետների, քննարկումների պատասխանատուի էլեկտրոնային փոստի հասցեի եւ հեռախոսահամարի մասին։ Համապատասխան փուլի փաստաթղթերը ստանալուց հետո քննարկումների պատասխանատուն 3 աշխատանքային օրվա ընթացքում ծանուցումը տեղադրում է իր պաշտոնական կայքում, փակցնում իր նստավայրի եւ հանրային նշանակության շենքերի, հայտարարությունների համար առանձնացված ցուցատախտակի վրա, հրապարակում է Հայաստանի Հանրապետության պաշտոնաթերթում քննարկումներից առնվազն 7 աշխատանքային օր առաջ։ Յուրաքանչյուր փուլի համապատասխան փաստաթղթերի էլեկտրոնային տարբերակը տեղադրվում է քննարկումների պատասխանատուի էլեկտրոնային կայքում, տպագիր տարբերակը քննարկումների պատասխանատուի նստավայրում, փորձաքննության փուլերում փորձաքննական կենտրոնի էլեկտրոնային կայքում եւ նստավայրում։ Հանրությունը քննարկումներին մասնակցելու համար անձինք կարող են նախորոք էլեկտրոնային փոստով գրանցվել։ Քննարկումների անցկացման վայրի, օրվա եւ ժամի փոփոխման դեպքում բոլոր գրանցվածները տեղեկացվում են հետադարձ էլեկտրոնային փոստով։ Հանրային լսումների ինստիտուտը պետք է իհարկե մոդեռնիզացվի եւ համայնքի պատշաճ 21-րդ դարում իրազեկման ճանապարհները օրենքով պետք է լինեն շատ ավելի հասանելի, շատ ավելի արագ տեխնոլոգիական, դեռևս շատ հին են պատշաճ իրազեկման ձևերը, որոնք ամրագրված են օրենքով։ Եվ այստեղ օրենքը այո պետք է փոխվի։ Օրենքով ասում են համայնքի այդ վարչական շրջանի պատից կամ համայնքի պատից կախեք հայտարարություն, ով է քաղաքացիները ամեն օր գնում են վարչական շրջանի գրասենյակներն այցելում, որ իրանք իմանան, որ այնտեղ ծանուցում է կախած։ Ըստ Օրհուսի կոնվենցիայի, Եվրամիության դիրեկտիվների եւ կանոնակարգերի, դեպի որոնց պետք է գնանք, պետք է դրանք հաշվի առնելով բարելավենք մեր օրենսդրությունը, եթե խախտումներ են տեղի ունեցել, այսինքն հանրությունը պատշաճ չի իրազեկվել, ըստ այդմ խախտվել է նաև նրա մասնակցելու իրավունքը եւ եկել է մի փուլ, որ արդեն վերջնական որոշում կա, բայց կամ նոր հանգամանքներ են ի հայտ եկել եւ հանրությունը նոր է տեղեկացել դրա մասին տարբեր պատճառներով։ Հանրությունը իրավունք ունի նաև փոխելու արդեն կայացրած որոշումը, որը մեզանում ցավոք ես Երևի բացի թռչկանի ջրվեժից այսպահին ուրիշ դեպք չեմ հիշի կամ էլի այնպիսի դեպքեր, երբ որ հանրային մեծ ալիք է բարձրացել, այդպես դժգոհություններ են եղել եւ այլն, որ հնարավոր կամ Մաշտոցի պուրակի դեպքում, որ հնարավոր է եղել ինչ-որ բան փոխել։ Մնացած բոլոր դեպքերում շատ դժվար է լինում, բայց դա պետք է ավելի դյուրին լինի այդ process-ը եւ իհարկե կա նաեւ արդարադատության մատչելիության մեխանիզմը, որ եթե այո խախտվել են քաղաքացու մարդու իրազեկվելու եւ մասնակցելու իրավունքները, ապա նա կարող է հանգիստ դիմել դատարան եւ վերականգնել իր իրավունքը, բայց այստեղ կրկին մենք բախվում ենք տարաբնույթ խոչընդոտների եւ այս ամբողջ շղթան մի տեսակ դառնում է անհասկանալի մի process, որը չի բխում իշահ քաղաքացուց եւ իշահ շրջակա միջավայրից։ Երևանի Ավան վարչական շրջանում Պղնձաձուլարանի կառուցման վերաբերյալ հանրային առաջին 2 լսումները նույնպես բնակիչները բաց էին թողել։ Ուստի վճռորոշ 3-րդ փուլը անսպասելի ընթացք ունեցավ։ Քաղաքացիները հնարավորություն ստացան մասնակցելու 3-րդ լսմանը, քանի որ վարչական շրջանի աշխատակազմը որոշեց հայտարարություն տարածել Facebook-յան հարթակում։ Ես առաջին հերթին կողմ եմ, որ Հայաստանում տնտեսությունը լավ զարգանա։ Ունենանք աշխատատեղեր, բացի այդ տնտեսության զարգացման հետևանքով զարգանա մեր պետությունը։ Սակայն բաներ կան, որոնք վնասում են էկոլոգիային, վնասում են բնակչությանը,
Ցանկալի է դոլարանը կառուցել, դեմ չենք մենք, բայց ցանկալի է որ լինի այնպիսի տարածքներում, որը չխանգարի բնակչության, կենսունակությանը, էկոլոգիային։ Ավանում պղնձաձոլարանի կազմանը մենք խստիվ դեմ ենք։ Հանրության կողմից ներկայացվեցին հարցադրումներ, ներկայացվեցին դիտողություններ, առաջարկություններ, որոնք տեղում պատասխանվեցին, ինչպես նաև առաջարկվեցին գրավոր դիրքորոշումներ եւ գրավոր առարկություններ ներկայացնելու դեպքում դրանք ներկայացնել նաև վարչական շրջան։ Նախաձեռնողի կողմից եղել են փաստարկներ, որ իբրև վնաս չի հասցնելու։ Ես որպես քիմիկ եմ ասում, ինքը վնաս է հասցնելու։ Բացի այդ էլ ես կապանի օրինակով կապանում 100 տարուց ավելին ֆրանսիացիները պղնձաձոլարան են կազմում, մինչև այսօր այն տարածքում, որտեղ եղել է պղնձաձոլարան, չկա այդտեղ բուսականություն։ Շատ մեծ վնասներ է հասցնում բուսականությանը եւ մարդկությանը բնականաբար։ Ցանկալի է, որպեսզի պղնձաձոլարանը իրոք կգործի, բայց քաղաքից դուրս։ Բավականին ամայի տարածություններ կան։ Այնտեղ կարելի է կառուցել պղնձաձոլարան։ Պետք է հավասարակշռվի երկու կողմերի կարծիքը, նույն եթե Ավանի պղնձաձոլարանի հարցը կամ առհասարակ կարող է ինչ-որ հանքարդյունաբերության այլ խնդիր լինել, այստեղ պետք է հասկանանք ինչքանվա հիմնավորված բնակիչների մտահոգությունները եւ ինչի համար նրանք չեն ցանկանում, որ այդ գործունեությունը իրականացվի։ Դա ով պիտի ուսումնասիրի։ Լիազոր մարմինը պարտավոր է ուսումնասիրություններ անցկացնել, փորձաքննության շրջանակներում բոլոր այդ փաստերը պետք է հաշվի առնվեն։ Արդյոք ինչ որ կերպ տվյալ գործունեությունը ազդելու է շրջակա միջավայրի վրա կամ ինչ բացասական հետևանքներ է ունենալու։ Եթե բնակիչների մտահոգությունները զուտ չեն կարող հիմնավորվել որևէ իրավական տեսանկյունից չեն կարող հիմնավորվել կամ շրջակա միջավայրի վրա ազդեցության տեսանկյունից, ապա այստեղ կաշկանդված չէ արդեն գործունեություն իրականացնող սուբյեկտը շահագործելու տվյալ դեպքում պղնձաձոլարանը։ Հետևաբար պետք է ամեն դեպքում բնակիչների մտահոգությունները հիմնավորված լինեն ու կամայական բնույթ չպետք է կրեն։ Ավան վարչական շրջանում նախատեսվող գործունեության վերաբերյալ շրջակա միջավայրի փորձագիտական կենտրոնի կողմից արդեն իսկ փորձաքննության ընթացքում պարզվել էր, որ վերոնշված գործունեությունը չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումների օրենքներով սահմանված սանիտարական նորմերին, ինչի հիման վրա լսման ընթացքում նաև անդրադարձ է եղել մասնակիցների կողմից հանրային լսման։ Ավան վարչական շրջանը ամփոփելով քաղաքացիների դիրքորոշումները եւ փաստարկները տվել է բացասական կարծիք դրա վերաբերյալ։ Ինչի արդյունքում համադրելով նաև շրջակա միջավայրի կողմից տրված բացասական դիրքորոշումը եւ կարծիքը որոշվել է, որպեսզի ներկա պարագայում տվյալ պարագայում չտրվի թույլտվություն, որպեսզի հիմնվի պղնձաձուլման տեղամաս։ Արդեն իսկ շատ դեպքեր կան, երբ համայնքը դեմ է լինում, ինչպես ասում են, գյուղ կանգնի, գերանքը կոտրի։ Իրականում այդպես է լինում է, եթե համայնքը դեմ է որևէ գործունեությանը, ապա այդ գործունեությունը չի իրականացվում, կամ եթե համայնքը ցանկանում է, որ տվյալ գործունեությունը իրականացվի որոշակի սկզբունքներով, ապա այս սկզբունքները օրենք են դառնում։ Սա բնական է, նաև բխում է միջազգային պարտավորություններից։ Այնուհանդերձ հանրային լսումների կազմակերպման խնդիրները ձևական բնույթ են հաղորդում քննարկումների մեծ մասին։ Անգամ ծանոթման դեպքում քաղաքացիները խուսափում են մասնակցել լսումներին, համարելով, որ իրենց ձայնը որոշիչ չէ։ Առերեսվում ենք այնպիսի իրականության, որ այո, հանրային լսումներին շատ մարդ չի հաճախում։ Ինչն է դրա պատճառը ձեր կարծիքով։ Իհարկե կարող է մասամբ լինել վատ ծանուցում օրինակ, բայց ծանուցումը, ասենք, եթե մարդիկ հետաքրքրված են, միշտ կայքում կարող են իմանալ դրա մասին, բայց եւ այնպես պետք է թերևս բնակչությանը ծանուցվի եւ աչաշ կերպով։ Սա կարող է իրականացվել տարբեր ձևերով համատիրությունների միջոցով, դա վարչական շրջանների պատասխանատվությունն է եւ սովորաբար դա իրականացվում է։ Սակայն իհարկե ոչ միշտ ոչ բոլոր դեպքերում է հնարավոր լինում ապահովել բարձր ներկայություն, որը պայմանավորված է լինում թեւս հետաքրքրության հետ, ասենք տվյալ հարցի, միգուցե այդ հարցը այնքան էլ չեն կարևորում տվյալ շրջապատող բնակչությունը, հա,
կամ չեմ պատկերացնում, ասենք, ինչ հետևանքներ կարող է ունենալ, կամ մի խոսքով, սա այո, կա որոշակի անտարբերության ինչ որ մակարդակ։ Հիմա քաղաքացու եւ իրեն վերաբերվող process-ների միջև կան տարբեր բազմաբնույթ պատեր, դրանցից մեկը համատիրությունն է, քաղաքապետարանը, թաղապետարանը, որոնք որ հաճախ ոչ այդքան հաճելի, ասենց ասեմ, եւ մատչելի տեղեր չեն, որ քաղաքացին կարողանա դիմել, հասնել, առնչվել այդ ամբողջին, հա, պետքա մի մակարդակ ավելի մոտ դառնալ քաղաքացուն։ Մասնակցությունը կարևորվում է նրանով, որ վերջ-վերջո այդ գործունեությունը այդ տարածքում է իրականացվելու եւ բնակչության վատ վերաբերմունքը բնականաբար բացասական հետևանքներ կարող ունենալ։ Մենք բազմաթիվ դեպքեր ունեցել ենք Հայաստանի տարածքում, որ բնակիչները չեն հանդուրժել, բայց այդպես էլ չեն կարողացել հիմնավորել իրենց բացասական վերաբերմունքը։ Քաղաքացիների մասնակցությունը հանրային լսումներին շատ կարևոր է, որովհետև արկա են դեպքեր, որ հանրային լսումների ընթացքում բարձրացված հարցերը տեղ են գտել շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձական եզրակացության վերջնական որոշման մեջ։ Կատարվել են փոփոխություն։ Իմ հորդորով կոչը խնդրեմ, որ բոլոր շահագրգիռ կողմերին հանրային լսումներին մասնակցեն, տրված կարծիքները մեր համար շատ կարևոր են։ Ժողովրդի ձայնը հասանելի ամեն տեղ։ Եթե ժողովուրդը միաբանվի, եթե ժողովուրդը մեկ բռունցք դառնա, մենք կհաղթենք ամեն տեղ։ Համայնքը չի առաջնորդվում միայն հանրային լսումներին, ասենք մարդկանց այցելությամբ։ Մենք նաև ինքներս մոնիտորինգ ենք իրականացնում, բացի այդ, եթե խնդիր է լինում տարածքի հետ կամ գործունեության հետ կապված, ապա քաղաքապետարան եւս դիմումներ են, օրինակ մարդը կարող է չգալ հանրային լսմանը, բայց բողոք գրել կամ դիմում գրել կամ ինչ-որ հարցում ուղարկել քաղաքապետարան եւ ասել, որ իմ կարծիքով այս տարածքում այսի չի կարելի անել, եւ մենք այս ամբողջը վերլուծում ենք եւ մեր որոշումը վերջնական թե նախնական համաձայնություն տալ արժի թե ոչ, կախված է բազմաթիվ այդպիսի գործոններից, բայց ամենևին մեր որոշումը սուբյեկտիվ չի, միշտ օբյեկտիվ է եւ նույնական մոտեցում է կիրառվում բոլորի հանդեպ։